Արգելի հայրենակիցներ, հումանիտար կենտրոնից շարունակում ենք լուսաբանել կառավարության իրականացվող աշխատանքները, որոնք ուղղված են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հումանիտար կարիքներն ու խնդիրները լուծելու և հրատապ արձագանքելու համար։ Ներկայացնեմ, որ ժամը 12-ի դրությամբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 91448 անձ է ժամանել Հայաստանի Հանրապետություն և հակարի կամուրջը այդ պայդրությամբ հատել է 19103 տրանսպորտային միջոց։ Այս պայդրությամբ արդեն այդ թիվը հասել է շուրջ 93000-ի։ Հաշվառված անձանց թիվը կազմում է 69916։ Ներկայացնեմ, որ մենք ունենք նաև բաշխվածությունը, թե քանի մարդ է օգտվել պետության տրամադրած կեցավայրերից, և ունենք այս դեպքում թվի աճ։ Եթե ժամը 12-ի դրությամբ այդ թիվը 20306 էր, ապա այս պայդրությամբ արդեն 23433։ Ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արագածոտի մարզ 976, Արարատի մարզ 6031, Արմավիրի մարզ 2124, Գեղարքունիքի մարզ 2137, Լոռու մարզ, Գեղարքունիքի մարզ նշեցինք, Լոռու մարզ 1187, Կոտայքի մարզ 5323, Շիրակ 897, Սյունիք 2050, Վայոցձոր 1555 և Տավուր 1183։ Ընդհանուր թիվը, նշեմ, որ այս պայդրությամբ 23433 է։ Սա այն անձանց թիվն է, որոնք օգտվում են պետության կողմից տրամադրված կեցավայրերից, ես ընդգծեմ, որ բոլորին անխտիր այս կեցավայրն առաջարկվում է։ Անդրադառնալով այսօրվա մեր նախորդ եթերի արձարծած թեմաներին, ինչպես գիտեք, նախորեին վարչապետը ներկայացրել էր, որ Արցախից ներեկ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց առաջարկվում է 100,000 դրամ, այսինքն սա տրվում է միանվակ, և մենք խոստացել էինք, որ նաև կներկայացնենք, թե ինչպիսի մեխանիզմեր են ներդրվելու, գործընթացը ինչպես է իրականացվելու, և առհասարակ սոցիալական ոլորտին վերաբերելի բոլոր հարցերով այս պահին ծավալենք մեր զրույցը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանի հետ։ Համեցեք։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, մինչ մանրամասներին անցնելը, ցանկանայի տեղեկացնել, որ մեր աշխատանքներին զուգահեռ Վայոցձորի մարզում, Սյունիքի մարզում, Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների առաջնային կարիքների գնահատման և սոցիալական աջակցության որոշակի տրամադրման զուգահեռ մենք վերջին 1-2 օրվա ընթացքում մեր ջանքերը առավել կենտրոնացրել ենք խոցելի խմբերին, ուրեմն ծառայություններ տրամադրելու, միայնակ տարեցներին, հաշմանդամություն ունեցող անձանց, առանց ծնողական խնամքի մնացած երեխաներին համապատասխան խնամքի հաստատություններում տեղավորելու ուղղությամբ։ Ասեմ, որ այդ աշխատանքները մենք համակարգում ենք Լեռնային Ղարաբաղի մեր համապատասխան գործընկերների հետ, որպեսզի կարողանանք հավուր պատշաճի կազմակերպել ինչպես նրանց տեղափոխումը, այնպես նաև նրանց տեղավորումը Հայաստանի Հանրապետությունում, և այս պայդրությամբ շուրջ 100 ուրեմն խնամքի կարիք ունեցող միայնակ տարեցներ, որոնց մեջ կան նաև հաշմանդամություն ունեցող անձինք, տեղավորվել են համապատասխան խնամքի կենտրոններում, որոնք որ գտնվում են աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության ենթակայության ներքո։ Ավելի քան 20 առանց ծնողական խնամքի մնացած երեխաներ են տեղավորվել մեր խնամքի հաստատություններում, և ունենք որոշակի դեպքեր, որ առանց ուղեկցման երեխաներ ունենք, որոնք որ այս կամ այն պատճառով առողջապահական մեր գործընկերների վերահսկողության ներքո են հիվանդանոցներում, պոլիկլինիկաներում, նրանց հետ նույնպես կապ կա, ծնողների հետ կապ ենք ստեղծել, և այս և նմանատիպ այլ խնդիրները համակարգային լուծմամբ առաջ տանելու ուղղությամբ մենք մի շարք այսպես հարթակներ էինք գործարկել, որպեսզի մենք կարողանանք անընդհատ կապ ունենալ մեր հայրենակիցների հետ, և կարող եմ ասել, որ առաջնային կարիքի արձանագրման հարթակում ժամը 14:00-ի դրությամբ ավելի քան 15,300 ուրեմն կարիք է արձանագրվել, և դրան զուգահեռ սոցիալական աջակցության քարտեզի ուրեմն հարթակում ավելի քան 180 սուբյեկտ, հասարակական կազմակերպություններ, որոշակի բարեգործական կազմակերպություններ, միջազգային դոնորական կազմակերպություններ իրենց առաջարկներն են ներկայացրել, և մենք այս կարիքները բավարարելու համար ակտիվ կապ ենք սահմանել նախարարության, մարզպետարանների, համայնքապետարանների, ինչպես նաև միասնական սոցիալական ծառայության մեր գործընկերների հետ, որպեսզի կարողանանք այդ արձանագրված կարիքներին փուլ առ փուլ արձագանքելով գնանք առաջ։
Գործարկվել է նաև թեժգիցը 114 և 1400-ի դրությամբ ավելի քան 8500 զանգ է սպասարկվել կրկին, այդ զանգերը վերաբերում են ամենատարբեր հարցերի, կեցության հարցերից սկսած, որոշակի հոգեբանական ծառայություններ, սոցիալական աջակցություն, սննդի, հագուստի ամենատարբեր հարցերի համապատասխան ուրեմն ուղղորդումներ տեղի ունեցել այդ զանգերի առումով։ Ասել որ մենք վերջի շրջանում 2-3 օրվա ընթացքում գործարկել ենք նաև միասնական սոցիալական ծառայության կայան, որտեղ որ այս կամ այն պատճառով Երևանում, Երևանամերձ հատվածներում մարդիկ, որոնք որ նախապես գիտեին, թե ուր պետք է գային, բայց ինչ-ինչ խնդիրներ է առաջացել կացարանի հետ կապված, ուրեմն նրանք այդտեղ ստացել են համապատասխան ծառայություններ։ Սկզբում այդ կառույցը գործում էր Շենգավիտի միասնական սոցիալական ծառայությունում, այժմ արդեն Փարաքարի մշակույթի տանը, որտեղ որ ծառայությունը իրականացնում եւ միասնական սոցիալական ծառայություն եւ առողջապահության նախարարությունը ունի այնտեղ բուժկետ համապատասխան եւ առողջապահական եւ հոգեբանական ծառայություն եւ ներքին գործերի նախարարության մեր գործընկերներն են այնտեղ գտնում եւ վերջի 2 օրվա ընթացքում ավելի քան 2000 անց միայն այդ կայանների միջոցով ուղղորդվել են մեր մարզերի տարբեր բնակավայրեր եւ այդ գործընթացը շարունակական է։ Եվ ասեմ, որ այդտեղ նաեւ հաշվառում է տեղի ունենում եւ ես կոչ եմ անում մեր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված հայրենակիցներին, նրանք, որոնք որ չեն հաշվառվել, անպայման գնան հաշվառվեն բոլոր այն կետերում, որի մասին որ կառավարությունը հայտարարել է հասցեները, հեռախոսահամարները, հաշվառումներ նաև կիրականացվեն միասնական սոցիալական ծառայության մեր բոլոր 49 կենտրոններում։ Ես խնդրում եմ, որպեսզի այդ հաշվառմանը շատ լուրջ վերաբերվեն, որովհետև կառավարության կողմից իրականացվող բոլոր տեսակի սոցիալական աջակցությունների շահառու հնարավոր է դառնալ միայն հաշվառումից հետո։ Մենք նաև կանցնենք արտակարգ ռեժիմի աշխատելու և միասնական սոցիալական ծառայությունը կունենա շուրջօրյա հերթապահություն, որպեսզի մեր հայրենակիցները կարողանան հնարավորինս արդյունավետ և արագ սպասարկվել։ Պարոն նախարար, մեկ այսպիսի հարց, պարզ է, որ տեղափոխվող անձանց մեջ կան մարդիկ, ովքեր հատուկ կարիքներ ունեն, հաշմանդամություն ունեցող անձանց մասին կուզենայի խոսել և այն երեխաների, որոնք հատուկ խնամք են պահանջում, ինչպիսի գործընթաց է տարվում այս ուղղությամբ։ Նախ ես պետք է նշեմ, որ մենք մինչ այս գործընթացն էլ միշտ համագործակցության բավականին սերտ շրջանակ ենք ունեցել Լեռնային Ղարաբաղի մեր գործընկերների հետ, և արդեն իսկ տեղյակ ենք, թե ինչպիսի խնամքի հաստատություններ կա Լեռնային Ղարաբաղում, նրանց քանակի մասին, այնտեղ շահառուների, խնամյալների, և կապը միշտ է եղել, հետևաբար մենք արդեն այս գործընթացի մեկնարկից և սկզբից և արդեն սկսել ենք կապ հաստատել և երեխաների տեղավորման և համապատասխան ծառայությունների տրամադրման գործընթացը երեխաների մասով հիմնականում ուրեմն արվել են և շարունակում են այդ ծառայությունները իրականացվել։ Մենք նաև նախարարության անունից հայտարարություն տարածեցինք, որ բոլոր այն անձինք, որոնք որ հաշմանդամություն ունեն և աջակցող միջոցի կարիք ունեն, դրանք կարող են լինել, չգիտեմ, քայլակ, սալյակներ, կարող են լինել հենակներ, կարող են լինել որոշակի պրոտեզներ, այնտեղ ուրեմն նշել են, որ անպայման զանգարեն 114 թեժ գծի համարին, միասնական սոցիալական ծառայության մեր գործընկերները համապատասխան խորհրդատվությունը կտան և անմիջապես կբավարարվի կարիքը, կտրամադրվի համապատասխան աջակցող միջոցը, որպեսզի հաշմանդամություն ունեցող մեր հայրենակիցները վստահ լինեն, որ մինչև վերջնական հաշվառվելը, ֆորմալ պրոցեսներով անցնելը վստահ լինեն, որ իրենց այդ կարիքները կբավարարվեն։ Շատ կարևոր է նաև ընդգծել, որ անգամ այն անձինք, որոնք այս պահին գտնվում են Լեռնային Ղարաբաղում և ունեն որոշակի առողջական խնդիրներ և ի վիճակի չեն տեղափոխվելու Հայաստան, անգամ այս դեպքում Լեռնային Ղարաբաղի գործընկերների հետ կապի մեջ ենք և նախորդին մի քանի նման արձագանքում եղել է, որոնց տեղափոխումը արդեն իսկ կազմակերպվել է։ Օգտվելով առիթից նշեմ, որ այն ավտոբուսները, որոնք երեկ Գորիսից մեկնել էին Ստեփանակերտ, բոլոր ավտոբուսները արդեն
վերադարձել են գորից և իրենց հետ բերել են մեր հայրենակիցներին, 1560 անց տեղափոխվել է Հայաստան, ուզում եմ նշել, որ քիչ անց այդ ավտոբուսները կրկին մեկնելու են Ստեփանակերտ, ետադարձը կազմակերպելու համար այն մարդկանց, որոնք չունեն սեփական տրանսպորտային միջոցներ։ Նաև որևէ կապի միջոցով շատ կարևոր է արձանագրել, թե որքան մարդ կա, որը պայմանավորված առողջական խնդիրներով այս պահին նաև չի կարող գալ ընդհուպ Ստեփանակերտի հրապարակ, որպեսզի տեղափոխումը կազմակերպվի։ Մենք կփորձենք նաև արձագանքել այդ միջոցներում, որտեղ նախորդին ունեցել ենք դեպքեր, երբ խնդրել ենք ավտոբուսների վարորդներին մոտենալ և քաղաքացիների տեղափոխումը իրականացնել։ Այս պայդրությամբ ավտոբուսներով 1560 անց տեղափոխվել է և արդեն Գորիսում լուծվում է իրենց կեցության հարցը և հետագա տեղաբաշխումը։ Պարոն նախարար, անդրադառնանք միանվակ գումարներին, 100 000 դրամ գումարներին, ինչպես է այն բաշխվելու, ինչ մեխանիզմներ են ներդրվելու և երբ կարող են այդ գումարները ստանալ։ Ուրեմն վարչապետի հայտարարությունից հետո մենք անմիջապես անցել ենք գործի, որպեսզի այս մեխանիզմը հնարավորինս շուտ գործարկենք, և այս պահին էլ աշխատանքները ընթանում են։ Ես կարող եմ ասել, որ առաջիկա օրերին մենք կարողանանք ավելի հստակ ներկայացնել, թե երբ, ինչպես և որտեղից կարելի այդ աջակցությունները ստանալ, բայց ես ներկայացնեմ, թե ինչպես ենք մենք պատկերացնում այդ միանվակ աջակցության տրամադրումը։ Նախ բաժանեմ մի թիրախմբերին մի քանի մասի։ Առաջինը, նրանք, որոնք որ ունեն քարտեր, ուրեմն բանկային քարտեր, թոշակային, կենսաթոշակային քարտեր, օրինակ, նրանք միանգամից ուրեմն այդ աջակցությունը կստանան։ Բայց կան նաև մարդիկ, որոնք որ չունեն քարտային հաշիվներ, մենք պետք է նրանց նույնպես բնականաբար այդ աջակցությունը տրամադրենք։ Հետևաբար շատ կարևոր է, որպեսզի հաշվառման գործընթացը բոլորը մաս դառնան այդ հաշվառման գործընթացի, միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններում գործելու են հաշվառման կետեր, համայնքներում մարզպետարանների հրապարակած այդ հասցեները և հեռախոսահամարները կան, այդտեղ նույնպես այդ հաշվառումը տեղի է ունենալու։ Եվ միասնական սոցիալական ծառայության մեր տարածքային կենտրոններում բոլոր այն մեր հայրենակիցները Լեռնային Ղարաբաղի, որոնք որ չունեն օրինակ անձնագրեր, չունեն փաստաթղթեր, նրանք պետք է գնան այնտեղ ինքնանույնականացվելու, այնտեղ ուրեմն մեր գործընկերները բնակության պետական ռեգիստրից կհանեն տվյալներ, ինքնանույնացման գործընթացը տեղի կունենա, կտրվի տեղեկանք, այդ տեղեկանքի հիման վրա սա վերաբերվում է այն բնակիչներին, որոնք որ չունեն բանկային քարտեր, նրանց կսպասարկվի ուրեմն մեր հայփոստի բաժանմունքներում, և մեր հայփոստի բաժանմունքներին միասնական սոցիալական ծառայությունից տրված տեղեկանքների հիման վրա, երբ որ կհամադրվի տվյալները և նույնականացումը տեղի կունենա, նրանք կարողանան այդ աջակցությունը ստանալ։ Հետևաբար այս պահի դրությամբ նրանք, որոնք որ չեն հաշվառվել, մենք կոչ ենք անում անպայման մոտենալ ցանկում հրապարակված հասցեներով հաշվառվել, որից հետո օրերի ընթացքում մենք կարողանանք արդեն մեկնարկել գործընթացը։ Այս պահի դրությամբ ակտիվ աշխատանքներ են տարում տեխնիկական լուծումները տալու ուղղությամբ, այս մեխանիզմները գործարկելու ուղղությամբ, և շատ կարճ ժամանակահատվածում մենք արդեն հնարավորություն կունենանք կոնկրետ հայտարարելու, թե որ թիրախումբը երբ այդ գումարները կստանա։ Ասեմ, որ նաև երեխաների մասով պետք է մենք կգործարկենք հարթակ, որտեղ որ ծնողները երեխաների տվյալները կլրացնեն, որպեսզի երեխաներին, քանի որ հայտարարվել է բոլորը պետք է ստանան աջակցություն, այդ 100 000 դրամ աջակցությունները, միանվակ երեխաների մասով էլ մենք նախկինում էլ ունեցել ենք նմանատիպ պրակտիկա, բոլոր այդ ուղեցույցները կհրապարակվեն և հեշտությամբ կկարողանանք մեր խոստումը իրականացնել։ Ես կարծում եմ, որ հիմա գերխնդիր կա այն մարդկանց նկատմամբ, որոնք չունեն փաստաթղթեր նույնականացնել, և կուզենայի ճշտել, թե այս առումով թեժ գծով ստացված զանգերը շատ են, արդյոք անձանց թիվը, որոնք փաստաթղթեր չունեն, այս պայմանագրությամբ մեծ է, որովհետև մենք ֆիքսում ենք, որ 69916 հաշվառված ունենք, այսինքն մուտք գործածների համեմատությամբ 20000-ի միջ տարբերություն ունենք, և արդյոք սա այս հապաղումը պայմանավորվում է
նրանով, որ մարդիկ գործընթացը չգիտեն, մենք եւս մեկ անգամ հիշեցնենք, որ սոցիալական ծառայություններում, ինչպես նաեւ համայնքային կենտրոնում, Մարս պետարանում կարող են հաշվառման գործընթացն իրականացնել, ընդհանուր թվով 64 համայնքում այդպիսի կետեր գործում են եւ տվյալները irazakum.am կայքում հրապարակված են կոնտակտային անձանց, ինչպես նաեւ հասցեները։ Բայց կուզենայի ձեր կարծիքը լսել, թե արդյոք այս փաստաթղթային խնդիրները շատ են հանդիպում։ Ասեմ, որ թերգծի զանգերի ուրեմն շրջանակում բնականաբար կան նաև շատ հարցումներ, թե որտեղ կարող են հաշվառվել, եւ ասեմ փարակարում գործող ուրեմն կայանը միասնական սոցիալական ծառայության շուրջօրյա է գործում եւ ուշ գիշերին էլ անգամ մարդիկ էին գալիս, որ ովքեր ուղղորդվում էին նաև ուրեմն թեժգծի զանգերով, որպեսզի հաշվառվեն։ Ասեմ, այդ հաշվառման գործընթացը շարունակական է եւ մենք այս առիթը եւս մեկ անգամ օգտագործում ենք եւ հորդորում ենք, որպեսզի մեր քաղաքացիները մոտենան եւ հաշվառվեն։ Այս գործընթացում մեծապես նաև աջակցում են մեր կամավորները, խորհրդատվություն տրամադրելով, աջակցելով, ուղղորդելով։ Գիտեք, որ մենք նաև կամավորական աշխատանքներում ներգրավելու ցանկություն ունեցող մեր քաղաքացիների համար ստեղծել ենք հարթակ, եւ այս պահի դրությամբ ավելի քան 1000 կամավորներ հերթագրվել են, ցանկություն են հայտնել մասնակցելու, եւ բազմաթիվ կամավորներ մեր հումանիտար կենտրոնի տարբերանշանով, հագուստներով այժմ տարբեր տեսակի աջակցություններ են տրամադրում, ինչպես միասնական սոցիալական ծառայության փարակարի կենտրոնում, այնպես էլ Վայքի եւ Գորիսի կոորդինացիոն կենտրոններում, եւ անընդհատ մենք ստանում ենք ուրեմն առաջարկ ներգրավելու այս կամ այն աշխատանքին, այդ թվում նաեւ հոգեբանական աշխատանքներ են իրականացնում, եւ կամավորական սկզբունքով հերթագրված մեր ուրեմն մասնագետները, որոնք նույնպես տարբեր տեսակի ծառայություն, հոգեբանական ծառայություններ են իրականացնում։ Ես կարող եմ դինամիկան ասել, որ նրանք, որոնք որ չէին հերթագրվել, վերջին մեկ օրվա ընթացքում, գիշերվանից սկսած այդ հայտարարությունից հետո ունենք դինամիկա ուրեմն հաշվառվողների, եւ ես կխնդրեմ, որպեսզի հնարավորինս մենք ինտենսիվացնենք այդ տեմպը, որպեսզի դա մեր գործը կհեշտացնի, եւ այս ճգնաժամային իրավիճակը հաղթարելու համար մեզ նաեւ պետք է օգնեն Լեռնային Ղարաբաղի մեր բռնագաղթված հայրենակիցները, որպեսզի մենք կարողանանք հնարավորինս արագ եւ արդյունավետ իրենց տրամադրել մեր ծառայությունները կարճաժամկետ, հետ միջնաժամկետ եւ երկարաժամկետ կտրվածներում։ Ես կարծում եմ, որ այս առաջին փուլում արդեն տեղափոխվածների հարցը լուծելուց հետո կարիք կլինի քննարկելու արդեն միջնաժամկետ եւ երկարաժամկետ ծրագրերը, եւ տեղեկացնենք, որ արդեն հաջորդ շաբաթվա միացումների ժամանակ կարողանանք նաեւ ձեզ նման տեղեկատվություն փոխանցել։ Պարոն նախարար, շնորհակալություն պարզաբանումների համար։ Ես նաեւ ուզում եմ ընդգծել, որ մենք պարբերաբար լինելու ենք եթերում, եւ ամփոփելով այս ժամի տվյալները, նշեմ, որ շուրջ 93,000 մարդ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված, արդեն իսկ Հայաստանում է, ինչպես նկատում եք, ժամը 12-ից հետո ինտենսիվությունը բավականին նվազել է, այս բայդրությամբ 69,916 անձ արդեն հաշվառված է։ Նաև ձեզ տեղեկացնեմ, որ պետության կողմից տրամադրված կեցավայրերից օգտվել է 23,433 անձ։ Մենք կաշխատենք ուղիղ եթերում, կփորձենք ներկայացնել այն բոլոր աշխատանքները, որոնք տարվում են տարբեր ուղություններով, և կհանդիպենք ժամը 20-ին։